Այս օրերին մենք նշում ենք Երևան Մարսել քաղաքների համագործակցության 20-ամյակը եւ Մարսելի քաղաքապետի հետ հանդիպման ժամանակ մենք քննարկեցինք եկանք այն եզրակացության, որ պետք է համագործակցությունը ավելի ընդարձակվի, պետք է նոր թափ հաղորդենք մեր հարաբերությունների մեջ եւ քննարկենք պայմանագրի կետերը։ Եվ հանդիպեցինք Ֆրանս-Հայկական Առևտրարդյունաբերական Պալատի ներկայացուցիչների, մեր ներդրումային ծրագրերը ներկայացրեցինք Պալատին եւ քննարկեցինք հաջորդ հանդիպումը լինի Երևան քաղաքում եւ իրենք պատրաստակամություն հայտնեցին մասնակցել այդ ծրագրերին։ Մենք բազմիցս ենք հայտարարել, որ մեր Երևան քաղաքի դռները միշտ բաց են ներդնողների առջև եւ քաղաքապետարանը իր պատրաստակամությունը հայտնում լինել ներդրողների կողքին եւ թե աջակցել, թե օգնել։